Հոլանդացի աշակերտները Լիլի ու Հովիկ են բղավում նրանց այդ երկրում պահելու պահանջով։ Այս հարցը շաբաթներ շարունակ միջազգային լրատվամիջոցների ու Նիդերլանդների կառավարության օրակարգում է։ 12-ամյա Լիլին ու 13-ամյա Հովիկը թոք շոուների տաղավարներում են։ Երեխաները մոր հետ ապաստան ստանալու հույսով Հոլանդիային մեկնել 10 տարի առաջ։ Անցյալ տարի նրանց ապաստան ստանալու խնդրանքը մերժվել է ու արտաքսման որոշում կայացվել։ Մայրը, սակայն, Հայաստան է եկել միայն երեխաներին այնտեղ մի ընտանիքում թաքցնելով։ Թեման թեժացավ, երբ Հոլանդիայի միգրացիոն ծառայությունը որոշեց, երեխաները մնալու հիմք չունեն, պետք է արտաքսվեն Հայաստան, մոր մոտ։ Շաբաթ գիշեր Հայաստանում պատրաստվում էին դիմավորել Հովիկին ու Լիլիին։ Նոր վերանորոգված սենյակա և կահավորված երեխաների համար։ Երեխաների աջակցության կենտրոնում սենյակը նախապատրաստվել էր, եթե մայրը որոշեր չդիմավորել իր երեխաներին։ Եթե մայրիկը օդակայանում լիներ, էլի երեխաների իրավունքներով զբաղվող ծառայությունները պատրաստվում էին աջակցել ընտանիքին։ Վերջին տեղեկությունը ստացվեց օթանավի վայրեջքից ժամեր առաջ, երեխաները էլի թաքնվել են։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից այսօր տեղեկացրին, Նիդերլանդների կառավարությունը Հովիկին ու Լիլիին ժամանակավոր կացության կարգավիճակ տալու որոշում է կայացրել։ Հիշեցնեմ, մայրն այստեղ է։ Երեխաների համար լավագույն տեղը մայրիկի հետ լինելն է։ Միրա Անտոնյանն այս դեպքը համարում է շատ արտասովոր, երբ երեխաները մորից բաժանված են հենց մոր ցանկությամբ։ Ի դեպ, կնոջ հետ աշխատելու, շփվելու այս դրամայի նրբությունները հասկանալու բոլոր ջանքերը հապարդյուն են անցել։ Ստացանք մայրիկի պաշտպանից մի տեսակ այսպես մեղադրող քննադատական նամակ այն մասին, որ դուք ինչու եք այդ խոստումները տալիս, որ կտեղավորեք, որ կօգնեք եւ այլն, Հայաստանը այդ հնարավորությունները չունի, Հայաստանի հնարավորությունները որևէ կերպ չեն համեմատվում Հոլանդիայի հնարավորությունների հետ։ Ըստ Միրա Անտոնյանի, մայրը երեխաներին Հոլանդիայում պահելու սևեռուն մտքեր ունի այն հիմնավորմամբ, թե այնտեղ դպրոց են գնում, ընկերներ ունեն, ապահով երկիր է։ Երեխաների իրավունքներով զբաղվող փորձագետը վստահ է, երեխայի լավագույն շահը ոչ թե որտեղ լինելն է, այլ մայրիկի հետ լինելը։ Ամենահիմնարարը չունեմ, դա մամայի ներկայությունն է։ Իսկ ես ոնց հասկանում եմ զարգացումներից, իշխանությունները չեն պատրաստում մորը ընդունել։ Այս պատմությունը անհայտ կետեր շատ ունի, խոսվում է մոր առողջական ոչ այնքան լավ վիճակի մասին։ Մենք է պարզ չէ սա իրականություն է, թե երեխաներին ամեն գնով Հայաստան չբերելու փորձ, նույնքան անհայտ է հանգուցալուծումը, արդյոք երեխաներն անմայր են մնալու, միայն թե ապրեն Հոլանդիայում։ Սուսան Բադալյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։